50 ընդդեմ 1-ի Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջում կրքերը չեն հանդարտվում։ Դասապրոցեսը խաթարված է, դասախոսներն ամեն օր գալիս են քոլեջ, միայն թե ոչ սովորեցնելու, այլ բողոքի գործողությունների համար, բայց ինչպես իրենք են պնդում, վերևներում լսող չկա։ Ես չեմ հասկանում, պատկան մարմինները ինչպես են մտածում։ 3 ամիս խաթարվել է մեր ուսանողության դասապրոցեսները։ Կիսամյակը ավարտվում է, մենք չգիտենք ինչպես ենք դա անելու, իրականացնելու։ Բոլոր ատյաններին դիմել ենք, ոչ մի տեղից, ոչ մի արձագանք չենք ստացել։ Քոլեջի 6 աշխատակիցների, այդ թվում նաև ինձ ուսումնական գծով փոխտնօրինից ազատել է աշխատանքից անհիմն հիմքերով, այսինքն այն, որ իր անգործությունը բարդում է մնացած բոլոր աշխատակիցների վրա և դրանով փորձում է արդարանալ, դրա համար խանգարվում է ուսումնական գործընթացը։ Առավոտյան արդեն ավանդույթ դարձած գործողությամբ են մեկնարկում։ Փորձում են փակել ճանապարհը, որ բողոքի ակցիային հնչեղություն հաղորդեն։ Մենք մեր պետությանը շատ ենք սիրում, բայց այրոմապետությունը մեզ չի սիրում։ Ի նկատի ունեմ մեր նախարարությանը, որ ոչ մի հարցի լուծում չի տալի։ Չեմ կարծում, որ 50 հոգին մեղավոր են, մի հոգին արդար։ Ոստիկանությունը, սակայն, խոչընդոտում է գործողությունը, բացատրում են, դասախոսները հասարակական կարգ են խաթարում, մինչդեռ դասախոսները հակադարձում են, իրավիճակից այլ ելք չեն գտնում։ Չի կարելի, մարդիկ իրանք բողոքի ակցիան են անում, թող կանգնեն ճանապարհին, հանգիստ իրանք ակցիան անեն, բողոքի ձայնն արդեն ուր որ պետք է հասել, անենց որ թույլ չենք տա ճանապարհը փակել, ժողովուրդ չեն։ Բարկացած անձնակազմը ակցիան շարունակում է ներսում, տնօրենի սենյակի առջև։ Ներկայացնում են ստեղծված իրավիճակը իրենց խոսքերով, առանց իրավական հիմքերի տնօրեն Արշակյանը հերացրել է 6 աշխատակցի։ Ո՞նց են ծանոթվում աշխատակիցները ազատման և աշխատանքի ընդունման պրոցեսը։ Տիկին Արշակյանն այլ իրականություն է ներկայացնում, նույնիսկ զարմանում է, թե ինչն է բորբոքել գործընկերների զայրույթը։ Փոխզիջումային տարբերակ իհարկե առաջարկել է։ Պատահական, առաջին անգամ եկել են քոլեջ ու միանգամից ասում են, դուք պետք է գնաք։ Ինչի համար այս ամիսների ընթացքում, որպեսզի ուսանողը ետ չմնա ուսումնական ծրագրերից, և ես պատրաստ եմ, եթե ուսումնական պրոցեսը պատշաճ կազմակերպվի, իրենք նաև աշխատավարձ ստանան, պատրաստ եմ գնալ նաև փոխզիջման, միայն թե իրենք չխախտեն ուսանողների կրթական իրավունքը։ Ոչ մի փոխզիջում, ասում են դասախոսները, 50 ընդդեմ 1-ի են դուրս եկել, սրանով ամեն ինչ ասված է, պնդում են, փոխզիջում չի լինի, քանի որ իրենց 6 գործընկերներ զրկվել են աշխատանքից։ Ինչքան կարելի այս ատերի մեջ այսքան դիմանալ, ինչքան կարելի է, սուտ ասում, նախ մենք կոմպրոմիսի չենք էլ գնա, բաց արվում է, էլ ինչ կոմպրոմիս, բոլոր սահմանները, բոլոր կամուրջները այրված են, այս հրամանից հետո կարող են կոմպրոմիսի գնա, ինչ կոմպրոմիս։ Ցույց են տալիս պատին փակցված հրամանը։ Պատինը հրաման էր, որ խնդրվում է վերադառնալ պատշաճ ուսումնական պրոցես, չէ՞ ամենևին հեռացման հրաման չկա։ Տնորենը պնդում է, որ միայն դասախոսների կմահաճույքով չի պատրաստվում լքել պաշտոնը։ Այստեղ եղել են 2 ստուգումներ՝ տեսչական մարմինների կողմից և աուդիտորական։ Տեսչական մարմինը 9 կետով ամբողջապես եղել են խայտառակ ձևի, ուրեմն սխալներ բացահայտված, որոնք ես ամբողջական շտկել եմ, նույնը եղել է աուդիտորական ստուգումներ, ահռելի նույնիսկ դրա հիմա վրա քրեական գործեր են հարուցվել։ Չեմ իմանում, քանի կետով են խոհել, որ այդքան իրա մոտ խախտում են հայտնաբերել, ինքը կոհել։ Ազատման հրամանը հոկտեմբերի 7-ին տվելա մի հատ նկատողություն, չունեմ դրա իրավական հիմքերը, ոչ էլ ինքը ունի, որ իրանից ուզում են, ինքը չի տրամադրում այդ բացատրությունը, եւ նայել հոկտեմբերի 17-ին, ոնց որ չգիտեմ, ես պատից եմ տեղեկացել։ Իմ ազատման հրամանը ես ոչ ստացել եմ, ոչ էլ ստորագրել եմ։ Կոնֆլիկտի արդյունքում տուժում են ուսանողները, դասախոսներն էլ մասամբ են վճարվել, տնորենն առաջարկում է վերադառնալ աշխատանքի, լրացնել բաց թողնվածը։ Եթե լիազոր մարմինը և աշխատանքային տեսչությունը կգտնեն, որ պետք է վարձատրել դրանից հավելյալ ավել, ես պատրաստ եմ, ոչ մի խնդիր չեմ տեսնում, միայն թե իրենք չխոչընդոտեն ուսումնական պրոցեսին, պատշաճ վերադառնան իրենց ուսումնական գործընթացին։ Կլուծվի թե ոչ այս երկարատև ու ծանր կոնֆլիկտը, ցույց կտա ժամանակը, մինչ այդ տնորենի և դասախոսների միջև անանց անդունդ է և ոստիկանություն։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։